Այսուր ենք եկել։ Հեծանեք Քշում Boo Park։ Ապրես։ Ոնց որ ասեց Ադելինան, եկել ենք Boo Park, pump track-ում, հեծանեք Քշելու։ Թե մեծերի, թե երեխաների համար pump track-ը իրոք հրաշք բան է, այստեղ լիքը բան կարելի է սովորել, լիքը հմտություններ կարելի է ձեռք բերել, ավելի լավացնել եղած հմտությունները, լավ քշողները արդեն կարող են թռնել, այստեղ սովորեն ոտքերով, մարմնի դիրքը ձեռքերով, այդ ամեն ինչ աշխատանքը ճիշտ հասկանալ ոնց է պետք աշխատացնել ու փոքրերով իրանց ուղակի քշելու ունակությունը ավելի կլավացնեն ու ավելի ռիսկով արդեն կարողանան քշել։ Ես մի անգամ այստեղ Ադելինային բերելով տեսնում եմ Ադելինայի մոտ հսկայական տարբերություն ընդհանուր քշելու մեջ։ Ես նպատակ ունեի Ադելինային բերելու, որ նախորդ անգամվա իր սովորածը կարելի ասել ամրապնդի։ Եթե դուք էլ ուզում եք ձեր երեխան, որ մի քիչ ավելի լավանա, եթե լավ է քշում, արդեն ուզում եք ավելի լավ քշի, ոչ թե ուզում է քշել սովորի, սովորելու համար այդտեղ չարժի հաստատ գալ։ Բայց եթե արդեն կարող եմ հեծանիվը քշի, ուզում եմ մի քիչ ավելի լավացնի, միանշանակ վերում եք այդտեղ, փորձում եք, սովորացնում եք ու կանգնում եք այս sense իմ նման, sense հեռվում կանգնում, նայում եք ոնց է քշում։ Եթե ցանկություն կլինի անել ինչ որ հնարքներ, թրիշքներ, ինչ որ չգիտեմ ակրոբատիկ ինչ որ տրյուկներ, ես չեմ տիրապետում ինչ որ հնարքների, այսինքն թրիշքներ, բան տենց մաներ չեմ կարող սովորացնել pump track-ի վրա ինչ որ հնարավոր է անել։ Դրա մասին կարա լինի ալի առանձին տեսանյութ, որի մասին էլի կարա գրեք, արդեն ով որ դրանով զբաղվում է, որ ավելի լավ է քշում, տենց իր այդ արդեն կազմակերպենք լավ տեսանյութ։ Ինչ որ մեկի մոտ եթե հարց առաջանա, թե ինչի համար էս տեսանյութը, եթե ոչ մի բան չեմ սովորացնում, ասեմ, որ էս ուղակի ծանոթացնելու համար է, որ կա սենց բան, որովհետև կարճ տեսանյութը, որ հրապարակել էի, շատ մարդիկ եղան, որ գիտեցին էս որտեղ է, ես Վանաձորից եմ սրա մասին չգիտեի, կամ թեկուզ հենց Հայաստանից էին ոչ մի անգամ չէին տեսել, չէին լսել, ես դրա համար որոշեցի սենց երկարամետրաժ ոնց որ տեսանյութ պատրաստեմ, որ մարդկանց ցույց տամ որտեղ է, ինչա, ոնց է, ինչեր կան եւ այլն։ Boo Park-ը գտնվում է Վանաձորի հարավ արևմտյան հատվածում, նախկին Պիոներ պալատի հարևանությամբ։ Սրճարանի մոտ հանգիստ կարելի է հասնել մեքենայով, բայց այս պայդրությամբ, եթե ցեղ լինի, կարող է մի քիչ դժվարանալ, բայց ապագայում արդեն դա էլ կշտկվի։ Boo Park-ի մասնավորապես pump track-ի հետ կապված մանրամասներ ես Էմման կներկայացնի։ Ով չգիտի, Էմմանը ծանոթացեք։ Ես Էմման եմ, Boo Park-ը հեծանվային պարկի համահիմնադիրը։ Արդեն անցյալ տարվա հոկտեմբերից, եթե հետևեք Ահարոնի վիդեոների, մենք բացել ենք Հայաստանի առաջին pump track-ը եւ հեծանվային պարկը սկսել է աշխատել։ Հիմա մենք գտնվում ենք հեծանվային պարկի մեջ կառուցված սրճարանում, որը նաև հեծանիվի վարձույթի կետավ, այստեղից կարող եք ունեցել pump track վարելու համար հարմար հեծանիվներ, ունենք դրջ ջամփեր, cross country հեծանիվներ, full suspension հեծանիվներ, ինչպես նաև balance biker երեխաների համար, թեպետ pump track-ի եւ արահետների մուտքը հանրային է եւ անվճար է, միշտ ազատ է լինելու, մենք նաև ծառայություններ ունենք, կարող եք բարձել հեծանիվներ, գալ օգտվել սրճարանի, սրճարանում մատուցվող ծառայություններից, համեսուր խմել, վայելել Վանաձորի գեղեցիկ տեսարանները կամ կոմպով ուղակի աշխատել եւ հանգստանալ։ Բոլորի հյուրը Վանաձոր։ Ես իրականում ահավոր ուրախ եմ, որ սենց բան ունենք Հայաստանում, որովհետեւ մեզ սենց բան պետք էր, մենք ունենք թեկուզ եւ փոքր, բայց ունենք մարդկանց քանակով, որ զբաղվում են հեծանիներով, լեռնային կամ կրնի խճուղային կապչունի տարբեր տեսակի հեծանվային դիսցիպլիններով զբաղվող մարդիկ կան ու սենց բանը իրանց հաստատ պետք էր։ Լիքը մարդիկ, ով որ ինչ որ մակարդակին հասի պետք է իրանց զարգացում, սենց բանը հաստատ օգնում է։ Ու ուղղակի մոտիվացնում է այն մարդկանց, ովքեր ընդհանրապես դել չեն մտել այս ոլորտի մեջ, հեծանվային սպորտի, արդեն կմտնեն։ Այստեղ կարող եք գալ դուք ձեր հեծանիվով, սքեյթով, սամակատով, ձեր one wheel-ով, եթե ունեք, կարա գա քշեք, պարտադիր պայմանը սաղավարտ կրելը։ Եթե սաղավարտ չունեք, այստեղից կարող եք էլի սաղավարտ վերցնել վարձակալությամբ, հեծանիվ էլ չունեք, կարա կել հեծանիվներ վերցնեք։ Հեծանիվների հետ կապված մի կարևոր նյուանս, մի բան խորհուրդ կտամ, եթե դուք ձեր հեծանիվը ունեք, ձեր լեռնային հեծանիվն է,
այդքան է խորհուրդ չեմ տա դրանով ստեղ քշեք, որովհետև իր գեոմետրիան, հեծանիվի չափերը, կմախ կլրիվ ուրիշ ձևի է ու կարելի ասել ուրիշ բանի համար անհատեսած։ Pump track-ի վրա քշելու համար ուրիշ գեոմետրիայի հեծանիվ է պետք։ Dirt jump, BMX, տենց հեծանիվներն ավելի հարմար, դրանցով ավելի լավ եք զգում։ Խորհուրդ կտամ կամ տենց հեծանիվ ձեռք բերեք կամ գաք ստեղից ուղակի վարձակալեք։ Pump track-ից օգտվելը անվճար է ինքը իրանով։ Բայց աջակցելու համար այս նախագիծը, որ զարգանա, աճի, ասենց ասած զորանա, եկեք ուղակի, երբ որ գալիս ենք ստեղ, ինչ որ բանից օգտվենք իրանց ունեցած ծառայություններից, թե ուղակի սրճարանից կլինի, թե ինչ որ բանը վարձակալություն վերցնելով կլինի, այդ ամեն ինչը օգնելով, որ այս ամեն ինչը շատանա, ստեղ ավելի շատ արահետներ լինեն կամ ընդհանուր բիզնեսը ինք իրանով աշխատի, որ Հայաստանում կարող ինչ որ մեկը էլի որոշի ուրիշ տեղ էլ pump track-ը բացի, կամ թեկուզ իրենք կարող մասնաճյուղ բացեն Boo Park-ը։ Դրա համար եկեք աջակցենք, որ այսպես անները շատան են Հայաստանում։ Ոնց որ վերջացրեցինք, ես հələ գործեր ունեմ, դիգնամ Ադելինան էլ հոգնելա, այսինքն հոգնածրել են, որ հոգնի, որ ազիվ գնանք, որտեվ չի ուզում գնանք։ Չանով ուզում էի ծանոթացնել Boo Park-ի հետ, կարճ վիդեո դերել էի YouTube-ում, TikTok-ում, Instagram-ում, լիքը լավ արձագանք եղավ, լիքը մարդիկ չգիտեին, սրանով ինձ թվում է ավելի շատ մարդ կիմանա սրա մասին, ու ինչ հարցեր ունենաք, ներկայացրության մեջ կլինի լինքը, կարող գրեք Boo Park-ին, ինչ հարցեր ունեք, բոլորին կպատասխանեմ, ստեղ երկարակակ վայելեք։ Ոնց տեսակ, համ տեղնասիրուն մարդիկ են լավը, ուտելիքն էլ է քաղցր համով, ուշեմ անպայման գալու տեղա։ Նեմեն գնացինք, Ադելինայի կոմից պաչիկներ հաջող, ես է գնացի, առողջ եղեք, հաջողություն ձեզ, քամյա ցուրտը, փակա ժողովուրդը։ Չեն կորսկը։ Ավելի լավ քշողը, արդեն ավելի լավ ձևով կներկայացնի։ Դու ես ավելի լավ քշողը։ Ուզ եղեմ, դու էլ ես ուզեր։ Դուրը տեկելա։ Հա։ Լասա։ Ես համաձայնի, որ քշելուն։ Իսկ ոչ շուտ անգստացա։ Հա։ Ուր է բաշանայ շեղով։ Ուր է իր ուզում բարձրանայիր։ Ուզեմ դե բաշանայ շեղով։ Ինչի, քեզ ասեցի կարմիր գծի տակով։ Շատ սիրուն է, վաո։ Կամաց Որս ենց գալիս ես Ադելինա, մի բարձեցի այս թեք տեղը, ստեղից կարաս այս ենց սղաս ներքև, հրաման ներքևով քշի, անցավ ցավը, դե թախի, ապրես, տեսակ, ես կամ բան, մայա դևեչկա, Հա, ոչինչ։ Չլացեցի։ Ինչի՞ պետք է լացես։ Հավեսա։ Շատ հավես է։ Դուրս արի։ Ամբերոգամ, միշտ ստեղից եմ քշել։ Հա, այդել տաս։ Յուհու։ Յուհու։ Yoo-hoo!